սերնալուս տարի եղել է, շատ բան կա խոսելու։ Մի քանի օր առաջ իրական աստղ կան դերն ունեցավ հաշվետու ժողովը, տարբերվում է Լուսնապոխի ժողովան, և աստղանի տարնի արդյունքները ներկայացրեցինք, բայց այստեղ մենք կոչենք այս օրվա իրադարձությունը աստղագիտական տարվա ամփոփում, նկատմունքը ոչ միայն իրական աստղական ագրոնոմի, միջազգային աստղօրեզում ինչ կա, երկնային երևույթները ինչ ու չէ, որտեղ դրագոմը միշտ հետաքրված է, հասարակությունը հետաքրված է երկնային երևույթներով, որոնք և գրավիչ են, և կարևոր են, երկում են, և վտանգավոր են։ Սկսենք գրականի աստղադարը, 4 մասի են բաժանել իմ ելույթի խոսքը։ Գրականի աստղադարը, հայկական աստղագիտական այլ նորությունները, միջազգային աստղագիտական նորությունները և երկնային երևույթները։ Նաև դեպի երկինք Հայաստանից։ Գրականը դե նախ եւ առաջ ասեմ, որ ինչպես միշտ վերջին տարիներին է, մեր հիմնական թեմաները եղել են տիեզերական անկայուն երևույթների ուսումնասիրություն եւ բազմաթիվ նոր փոփոխական աստղեր, ակտիվ գալակտիկաներ են հայտնաբերվել, փոփոխական ռադիոաղբյուրներ, շատ մասնագիտական տերմիններով չծանրաբեռնեմ են, բայց ասեմ, որ բավական արդյունավետ գիտական հաջողություններով տարի եղել։ Կանոնավոր աշխատել են երկու մեծ դիտակները մեր, 2.6 մետրանոց և 1 մետրանոց Շմիդտի համակարգի դիտակը, որի վրա նմա համատեղ ծրագիր Հարուստաստանի հատուկ աստղերի տարանի հետ։ Կառուցվածքային մի շարք փոփոխություններ են եղել, այստեղ ազնշել նորությունները։ Նախ դիտական խորհրդի նոր կազմը սկսեց աշխատել և նորովի կարելի աշխատում է երիտասարդական խորհուրդը, նույնպես կազմավորվեց, բավական ուժեղ է հիմա և մեծ խնդիրներ ունի։ Գիտահետազոտական բաժինները վերջապես ձևավորվեցին, որ տասնյակ տարիներ կայացել խորհրդային միությունից հետո ինչպես կազմալուծվել էին և գիտական կառուցվածքը չէր գործում նորմալ ձևով։ Մենք հիմա նոր ուղություններ ենք մտցրել աստղի տարանում, որ երբեք չի եղել, մասնարարապես օրինակ աստղաքիմիա և աստղակենսաբանության։ Աշխարհում հիմա շատ տարածված է և դրախոսվում են միջուղային գիտությունները։ Գիտությունը ընդհանրապես դրում է այդպես մերձենալու ուղղությամբ, հիմա շատ դրամաշնորհել են այդ ուղղությամբ դրամադրում, ինստիտուտներ կան, ասենք NASA-ն ունի աստղակենսաբանության ինստիտուտ արդեն, մինչև այդ բաժին ուներ, վերջերս արդեն ինստիտուտ։ Մենք էլ մեզ մոտ բաժին ստեղծեցինք համապատասխան, որտեղ շատ դրսից առաջարկներ են լինում, ցանկություն է լինում համագործակցելու հենց այդ ոլորտում, իսկ մենք չունեինք համապատասխան մասնագետներ։ Մեկ էլ կար միայն, որ զբաղվում էր աստղաքիմիայով, հիմա նախումբ է հավաքել։